Հարգելի բարեկամներ, մասնագետ online-ը Շանթի ուղիղ եթերում, ես Դավիթ Պետրոսյանն եմ, բարև ձեզ։ Երբ որ տաղավարում բժիշկ է, պարզ է, որ դա մասնագետ է։ Երբ որ բժիշկը թոքաբան է, ուրեմն մասնագետ քառակուսի։ Եթե հյուրը Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության գլխավոր թոքաբանն է, ուրեմն Անդրանիկ Հայկովիչ Ոսկանյանը մասնագետ խորանարդ է։ Բարև ձեզ։ Բժիշկ Ոսկանյան, ես օգտվում եմ այդ հանգամանքից, որ իմ պոտ հյուրը գլխավոր մասնագետն է, որովհետև ավելի լայն հարցս կտամ։ Ձեր ոլորտի կողմից հսկվող հիվանդությունները Հայաստանում ինչ վիճակում են, ինչով ենք մենք ավելի շատ հիվանդանում, ինչը կապված է թոքերի հետ, շնչուղիների հետ, չէ՞ որ դուք ունեք ձեր առջև և ամբողջ վիճակը և տարիների միտումները շատանում է, քչանում է, կարող եք մեզ ասել։ Իհարկե, շնորհակալություն հարցի համար։ Նախ կուզեի ճշտել, որ թոքերի ոչ բոլոր հիվանդությունները մտնում են գլխավոր թոքաբան կամ թոքաբանության մեջ որպես պաթոլոգիա։ Դուրս է և առանձին նա ծառայություն ունի, դա ուռուցկաբանությունը կրծքավանդակի կամ թոքերի և տուբերկուլյոզը։ Մնահատ բոլոր հիվանդությունները, որոնք որ տեղի ունենում շնչարական օրգանների հետ, դրանք մտնում են պուլմոնոլոգիայի մեջ։ Դուք ափսոսում եք, որ այդպես է, Բժիշկ Ոսկանյան, ուզում եք, որ նրանք էլ լինեն, թե… Ոչ, դա սխալ է, որոշ երկրներում այդ բանը արեցին և հետո փոխեցին, ասիկեմ տուբերկուլյոզը մտցրեցին պուլմոնոլոգիայի թոքաբանության մեջ, որպես հերի թոքերի հիվանդություն, բայց դա սխալ է, որովհետև տուբերկուլյոզը թոքային հիվանդություն չի, տուբերկուլյոզը դա առանձին հիվանդություն է, որը կարող է և թոքերում։ Եվ ասենք, որ տուբերկուլյոզով զբաղվող բժիշկները կոչվում են ֆթիզիատր, ֆթիզիատրիա թոքերը տուբերկուլյոզի հետ կապված։ Դա շատ էական չի, որովհետև այդ անունները գալիս են լատինական բառերից և իհարկե դրանք արդեն ունեն ինչ-որ հասկացողություն, ինչ-որ մի բան, բայց դա չի պատճառը, պատճառը նա է, որ նորից եմ ասում, տուբերկուլյոզը մենակ ֆթիզիատրիա չի, տուբերկուլյոզը դա լայն հիվանդություն է, դա բակտերիալ սուր հիվանդություն է և կարող է քրոնիկ և կարող է լինի բոլոր օրգաներով։ Եկեք կենտրոնանանք պուլմոնոլոգիայի վրա։ Այո, այո։ Ասեք։ Գուցենա առանձնացնել, նախ երբ որ մենք ասում ենք ռեսպիրատոր հիվանդություններ, ինչ նկատիվ ունենք։ Այսինքն բոլոր հիվանդությունները, որոնք որ դեղին ունենում շնչարական օրգաներում, սկսած կտից մինչև խորը, թոքերի մեջ։ Այո։ Այդ հիվանդությունները բաժանվում են մեծ երկու խմբի, մեկը սուր ռեսպիրատոր հիվանդություններ են, այդ թվում պնևմոնիան, գրիպ և այլ վիրուսային սուր ռեսպիրատոր հիվանդություններ։ Այո։ Մյուս խումբը դա քրոնիկ հիվանդություններ են, որոնք երկդեպաղական են և դրանց մոտեցումը մի քիչ ուրիշ տեսակ է, այդ հիվանդությունները վերջերս առանձնացված է առանձին մի խումբ, որը կոչվում է քրոնիկ օբստրուկտիվ թոքերի հիվանդություն և նա ընդգրկում է իր մեջ այն հիվանդությունները, որոնք այն պատճառ բերում են օբստրուկտիվ փոփոխությունների, ոչ թե օբստրուկցիայի, այլ օբստրուկտիվ փոփոխությունների։ Միջոց այս բառը մի քիչ շփոթացնում է և որոշ մարդիկ, նույնիսկ բժիշկները, բրոնխիալ ասթման օրինակ դասում են որպես քրոնիկ օբստրուկտիվ հիվանդություն, մասնակցած օբստրուկցիա ասելով մենք խցանում ենք պատկերացնում, չէ՞, որ տեղի անունում ինչ որ խցանում։ Խցանումը մի քիչ ուրիշ բան է։ Օբստրուկցիա ասելով մենք նկատի ունենք, որ դեղի ունենում այն փոփոխությունները, շնչարական խողովակի, որը բերում է ոչ թե խցանման, այլ նեղացման, նեղացման։ Դա կարող է բրոնխների բատերի աճ, դա կարող են լինել այսպես կոչված ներհյուսվածքային փոփոխություն, բորբոքային կամ ոչ բորբոքային ուրիշ, այսինքն այն հիվանդությունները, որոնք որ այդ պրոցեսը օբստրուկտիա դառնալի չի, նա արդեն մնում է ֆիքսվում է վիճակում և եթե փոխվի դեպի վատը կփոխվի, հակառակը նա փոխվում է դեպի վատը։ Եվս մի խումբ դա բրոնխիալ ասթման է, որը
Mi քիչ տարբերվում է սովորական հասկացողության հիվանդություն լինելու, որտեղ բրոնխիալ աստմա կամ հայերեն շնչախտ նշանակում է շունչի խանգարում բրոնխների գծկման պատճառով, որը կարող է լինի, այսինքն ոչ թե կարող է լինի, եղած ժամանակ ձանր հիվանդ է այդ անձը, իսկ երբ որ դուրս է գալիս այդ գծկումներից, լրիվ առողջ մարդ է։ Ստեղ որպես տոկաբան, որպես գլխավորտոկաբան ուզում եմ շեշտել, որ հաջախ լինում է դժվար հասկանալու բահեր սոցիալական ծառայություն և բժի հիվանդի միջև, երբ որ հիվանդը ասում է, ես ծանր բրոնխիալ աստմա ունեմ, բայց ինձ գարկ չեն տալիս։ Բրոնխիալ աստման ծանրության անպայման չի, որ նա արկա լինի, ասենք կարող է ծանր բրոնխիալ աստմա, որը դարին մի անգամ ծանր նոպը կարող է առաջացնել։ Եվ դրա համար պետք է ունենա խումբ այդ մարդը, պետք է ունենա։ Ոչ, պետք չի ունենա, որտեղ ինքը այդ ժամանակ կարող ունենա անաշխատության թերթիկ։ Այո։ Ժիշկ Ոսկանյան, ես շատ եմ լսում ժիշկներից վերջերս և կարդում եմ, որ ինչ-որ հիվանդություններ երիտասարդացել են, որ ինչ-որ հիվանդություններ ավելի շատ են դարձել, կապում են էկոլոգիայի հետ, չգիտեմ, հազար ու մի բան կա, որ փոխվել է մեր կյանքում, դրա պատճառով ինչ-որ հիվանդություններ կան, որոնք սկսել են ավելի շատ, կամ լինում է այսպես, մենք սկսել ենք ախտորոշել ավելի արդյունավետ ձևով հիվանդությունները և տպավորություն է ստեղծում, որ հիվանդությունը շատացել է, մոռանալով, որ ինքը միշտ է եղել, բայց չենք ախտորոշել։ Հիմա, որ մենք ունենք մեր ձերքի տակ, տարբեր շերտագրություններ, տոմոգրաֆիաներ, գտնում ենք այդ հիվանդությունները, ու տպավորություն է, որ շատացել է։ Թոքային այս ոլորտում, թոքաբանական, ինչ միտումներ կան, շատանում է, քչանում է։ Դոկտոր Դավիթ, դուք շատ հետաքրքիր հարց տվեցիք, որը ունի ևս մի գոմ, որի մասին ես հիմա գասեմ, իսկ սկզբից ձեր հարցին ուղղակի պատասխանեմ, որ շնչարական ռեսպիրատոր հիվանդությունները ամբողջ աշխարհում դալիս են աճ։ Եվ դա պատահական չի, որովհետև ռեսպիրատոր համակարգը, շնչարական համակարգը, առաջի ֆրոնտում է, նա է շփվում արտաքին աշխարհի հետ և բոլոր փոփոխությունները, որոնք դեղի են ունենում մեր շրջապատում, մեր շրջակայքում, լինի դա կապված արտադրության հետ, կապված մթնոլորտի փոփոխությունների հետ, թե ջերմային փոփոխությունների հետ, և իհարկե առաջի պատասխանը ձգել առանձին թեմա է, դա շատ լուրջ և առանձին թեմա է, որի մասին ես կասեմ անպայման, և դա բերում է դրան, որ շնչարական օրգանները շատ լինելով առաջի ֆրոնտում, նրանք առաջի պատասխանն են տալիս, արտահայտվում է այս կամ ձևով, այստեղ այն հարցի մասին, որ ուզում է ասել, բարիբախտաբար բժշկությունը աջում է և ախտորոշումը իհարկե ավելի արդյունավետ է, բայց դժբախտաբար հաջախ մենք ուզում ենք հիվանդության դակ, հիվանդության վերագրենք այնպիսի բաները, որոնք որ անցողիկ են, որոնք որ անհրաժեշտություն են, օրինակ ներեղություն, օրինակ սովորական մրսածությունը, այսպես կայա պրստուդը, և այն ժամանակ, երբ երեխան լինելով ինչ-որ բախ մրսելու և ունենալով ռեսպիրատոր ինչ-որ երևույթներ, ծնողները հարցակում են մի անգամ երեխայի վրա, ուզում են բուժել դրան։ Ավելի նրանք արդեն գնում են բժիշկի մոտ և պահանջում են, որ բժիշկը բուժի իրան, դեղ նշանակի, մորանալով, որ որ այդպես անեն, թե օրինակ ուշադրություն չդարձնեն։ Չէ, ուշադրություն պետք է դարձնել, պետք չի չափազանցնել, պետք չի ընկնել ուրիշ տարերքի մեջ, որ դեռ նա բերում է ուրիշ տեղ։ Եվ ավելի վատ, եթե սկսեն ինքնաբուժությամբ զբաղվել, և իրենց, և երեխային, փորձեն իրենք բուժեն։ Այդ հարցը ինքնաբուժության, որ ասում են, ես մի քիչ ուրիշ ցակ եմ հասկանում, որտեղ ինչքան էլ ծնողը ինքնաբուժությամբ զբաղվի, նա վերցնում է բժիշկներից, բժշկական թերմը, գա լիքը հաղորդումներ, որտեղ ասում են արդյունավետ դեղորայքների մասին, և իրոք այդ դեղորայքը օգտագործում ես, տեսնում ես, որ կամ երեխային դարձ, և տեսնում ես, որ երեխան լավ զգացիրան, օրինակ ասենք, այդպիսի դեղորայքներ, ինչպես Panadol, ուրիշ թեթևացնող դեղեր, և դրանք չմնալով, ոչ թե չմնալով, չհասկանալով ծնողը դալիս է երեխային ամեն անգամ, երբ որ ինքը մրսում է, երբ որ ինքը պրաստուդն ինչ-որ երևույթներ են ունում, և հետո բերում է մի ուրիշ տեղ։
Հատկապես այդպեսի ձանր հիվանդներ, ինչպես օրինակ դեղորայքային էկզոգեն ալերգիկ ֆիբրոզ ալվեոլիտներ, որոնք մահացու են։ Դրա համար նախընտրել է, որ ձնողը և ինքը մարդը, երբ որ ինքը դգար է իրան զգում, բահի իրան դգար հիվանդի նման, ասիք մնա դունը, անի հատկապես ռեսպիրատոր, հատկապես շնչարաճան հետքված, որպես նախ դա հնարավորություն օրգանիզմը իրան ինքը կարողանա հասկանա ինչ պետք է անել, և երկրորդը չի վարակի, հաճախ աշխատանք են գնում ռեսպիրատոր ինչ-որ մի հիվանդությամբ, որը իհարկե սխալ է թե իրեն հանդեպ, թե շրջապատի շրջակա։ Ժիշկ Ոսկանյան, քանի տարի առաջ դուք ստեղծեցիք մի նոր ուղղություն և կենտրոն ունեք այդպիսի, որը կոչվում է բնաբուժություն, և որի հիմքում ընկած է այն գաղափարը, որ ինչքան կարելի է ավելի բնական մեթոդներով ազդել օրգանիզմի վրա և փորձել բուժել այդպիսի մեթոդներով։ Դա ինչ է նշանակում, դուք դեմ եք դեղերին, թե դուք հակոսություն եք տեսնում ավելի դասական մեթոդների մեջ բուժման, այլ դուք նոր ասացիք, որ դեղերը կարող են առաջացնել կողմնակի էֆեկտ, դա իհարկե ճիշտ է, բայց դուք գլխավոր թոքաբանն եք, դուք պետք է հաշվի առնեք, որ դեղերը դրանք շատ էֆեկտիվ միջոցներ են, այ ինչպես եք դուք կարողանում, ո՞նց եք կարողանում դուք այնպես անել, որ բնաբուժության մեթոդները օգտագործելով իրոք հանկարծ չմոռանանք ուրիշ մեթոդների մասին բուժման։ Այդ ձեր հարցից, դոկտոր Դավիթ, եկա ինքնուրույն, որ դուք արդեն հաստատել եք, որ ես դեմ եմ դեղորայքներին և դեմ եմ բժշկության։ Դուք սխալ կարծիքա ստեղծվել, և ասեմ, որ մեր ստեղծած բժշկական կենտրոնը, որը կոչվում է բնաբուժություն, ոչ մի բան չունի ալտերնատիվ բուժումների հետ, և ոչ մի բան կապված չի, ոչ մի տեսակ կապված չի այն բժշկական տարբեր ինչ-որ մեթոդների բուժման, որոնք որ ելել են հակադրվելու դեղորայքային կամ կլասիկ բժշկական մոդուլացումների։ Բնաբուժություն մեր հիմնարկը, մեր բժշկական կենտրոնը կոչվում է մի պատճառով, երբ որ մենք ստեղծեցինք Աղի Հանքի ստորգետնյա առողջարանը և տեսանք, որ շատ լավ արդյունք է դարձ անձավաբուժությունը, և մենք պետք է այդ հիվանդներին նախապատրաստենք, նախ ճշտենք դիագնոզը, որպես վնաս մի բան չելվի։ Երկրորդը անձավաբուժության ցիկլ կուրսը անցնելուց հետո պետք է այդ հիվանդներին հսկել, որտեղ անձավաբուժությունը բացարձակ չի փոխարինում ոչ դեղորայք, ոչ էլ ուրիշ մեթոդներ, հակառակը դրանք զուգակցվում են։ Այսպիսի հասկացողություն, համալրային, ասիկան համալրային, և դա այն ժամանակ արդյունք դարձ։ Այն ժամանակ մենք ստիպված ստեղծեցինք, այսպես կոչած դեր սովետի ժամանակ ստեղծած ներկայացություն, հանրապետական անձավաբուժական կենտրոնի ներկայացություն, որտեղ հիվանդները նախնական բաներ անցնում կամ հետո հսկողության տակ են։ Նու երբ որ փոխվեց, այսպես ասած, կարգը, դա իրավակարգը, և մենք ստիպված ենք դա դարձնել ինքնուրույն կենտրոն, իհարկե արդեն վճարովի, որպես կարողանանք պահել մեր աշխատողներին, և գոչեցինք բնաբուժություն ոչ պատահական, գոչեցինք, որտեղ բնական գործոնն է մեր հիմքում ընկնած։ Բայց ես կուզենայի մի ուրիշ բան շեշտել, որը դուք ասեցիք, ես… Ժիշկ Ոսկանյան, ես խնդրում եմ հիմա, մենք պետք է անդհատվենք գովազդի, որտև ես էլ եմ ուզում ինչ-որ բան ասեմ, եկեք գովազդը դիտենք, և հիշեցնեմ հարգելի բարեկամներ, որ մենք հեռախոսահամար ենք ձեզ տրամադրում, որով դուք կարող եք զանգահարել, արդեն ես գիտեմ, որ զանգահարում եք, զանգահարեք, այստեղ է լավագույն մասնագետներից մեկը մեր թոքաբան, Անդրանիկ Ոսկանյանը, երևի կուննակ հարցեր, երբ ձեզ հետ կապված և երեխաների հետ կապված բոլոր հարցերը կարող եք տալ, եկեք դիտենք գովազդը։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, դա նշանակում է, որ մենք ուղիղ եթերում ենք, այստեղ Հայաստանի գլխավոր թոքաբան Անդրանիկ Ոսկանյանն է, և մենք ունենք զանգ։ Լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Ես խնդրում եմ դոկտորին, ինչպես են ազդում բենզինի գոլորշիները թոքերի վրա, կամ օդի աղտոտվածությունը որքան պետք է լինի մարդու թոքերը վնասելու համար, կամ թթվածնի անբավարարությունը ինչպես կարելի է բուժել։
Լավ, եկեք բենզինից սկսենք, որովհետև թթվածնին։ Ես սկսեմ թթվածնից, որտեղ շատ դեր է գարցում, որ թթվածինը կարող է, եթե աղլոտվում, թթվածինը բագասը չի բագասում։ Թթվածինը դրա հետ կապված չի, նա միշտ նույն դոկոսը եւ նա բագասում, երբ որ մենք բարձրանում ենք վերև բարձր դեղեր։ Լեռներ, այո։ Երկրորդը, ինչպես ասում, իհարկե բենզինը գոլորշին վատ կազդի, ինչպես եւ բոլորի ոչ թե մենակ բենզինը, այլ ուրիշ բաներ։ Իսկ եթե խոսքը գնում է տրանսպորտի աշխատանքը եւ քաղաքի աղլոտվածությունը, այսպես վարելանյութի այրման հետևանքով, այո, հետքումները, այո, ուղղակի գապ կա եւ դրա հետ գաված, օրինակ բրոնխիալ ասթման ավելի աջադալես, որտեւ մեջը կան նյութեր, որոնք որ ուղղակի ասթմա բերող են, ասենք բրոնխ շնչախտ բերող են։ Այստեղ խոր խոսքը երևի գնում է դրա մասին, որ երևի լուսամոդի դակ ինչ որ գարաժ կա կամ ինչ որ մեքենա է գնում։ Մի քիչ մենք անքաղաքավարի ենք։ Մենք կարող ենք մոդենալ մոտ շենքի, մուտքի մոտ, կամ լուսամոդների տակ և սպասել, մինչև գտնի ձեր բարեկամը 5-րդ հարկից, և իսկ մոտորը աշխատի, այդ ձուխը անդադ լսվի այդ մարդկանց։ Մի քիչ, եթե մենք հետևենք մեզ և մի քիչ մակրասեր մենք և մի քիչ մտածենք մեր կողքի մարդկանց մասին, բա ավելի քիչ վնաս կլինի։ Եվ իհարկե Ժուշ Ոսկանյան, կարծում եմ, որ ընդհանուր պետք է այդպիսի համալիր մոտեցում լինի նաև էկոլոգիային, որ հետևել ընդհանրապես բենզինի որակին, հետևել մեքենաների, շարժիչների, վիճակների, որ ինչքան կարելի է ավելի պակասացնել այդ վտանգները և մեր օդը լինի ավելի մաքուր։ Մենք մի հատ էլ զանգում ենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն, մեր իմ կինես օբստրուկտիվ բրոնխիտով է հիվանդ։ Ինքը օգտագործում է սերետայիդ տեղամիջոցը 250 դոզայով։ Հիմա մենք ուզում ենք մեր ընտանիքում բարելավում կատարենք, ուզում է հղիանա, բայց խորուր չեն տալի, ասում են այդ դեղը չի կարելի։ Կարելի արդյոք սերետայիդը սերետայիդը ժամանակ օգտագործել։ Հասկացա ինչ եք ասում, սերետիդ, ոչ թե սերետայիդ, սերետիդը քրոնիկ օբստրուկտիվ բրոնխիտի համար չի, չնայած կարելի օգտագործել, այ բրոնխիալ ասթմայի համար, իսկ քրոնիկ օբստրուկտիվ բրոնխիտը դա եսասիացիան դեպական հիվանդություն է և նա գզարգնա։ Ընդեղ պետք է հակաբորբոքային նյութեր օգտագործել, արդեն ավելի գործոն, ավելի ուժեղ, այդ թվում և գորմոնալ, որոնք այդ բորբոքումը գզսպեն կամ նույնիսկ մի քիչ գդան հետ այն։ Ես չէի ուզենա, որպես դուք ղեկավարվեք ձեր տիկնոջ բուժման մեջ հեռախոսալ զանգով, պետք է բժշկի գնալ և ձեր բժշկին գնալ, որը անպայման գլսի և գնայի, իսկ ինչն է հիմնականը, որտև ես չեմ ամը ուանշնագել սերետայդ, բայց սերետիդը հավանական է, ինքը բրոնխիալ ասթմայի կասկածել, որ նշնագել է, որտև բրոնխիտի ժամանակ այդտեղը առանձնապես արդյունավետ չի։ Համենայն դեպս, հարգելի հեռուստադիտող, մենք հեռախոսահամար ենք ձեզ տրամադրում նաև, որով դուք կարող եք հաղորդումից հետո զանգահարել Ժուշ Ոսկանյանին, ինձ թվում է, որ եթե դուք այդպիսի լուրջ և շատ լավ ապագա եք պլանավորել, ինչպես ձեր կնոջ հղիությունը, մի հատ պետք է գալ լավ մասնագետի մոտ, մի հատ հասկանալ ինչ վիճակ է հիմա, ես չեմ կարծում, որ ինչ-որ մի դեղ խմելը կարող է դառնալ արգելք այդպիսի գեղեցիկ ձեր որոշման համար։ Քանի զանգ չկա, ես շուտ շարունակեմ Ժուշ Ոսկանյան, այ մենք եկանք նրան, որ անձավաբուժության մասին ասեցինք, և կարող եք դուք ասել այդ աղի մթնոլորտի մեջ գտնվելը, ինչով է լավ ռեսպիրատոր հիվանդների համար, հատկապես ասթմայի, ինչի եկավ այդ գաղափարը, որ մարդկանց ժամանակ առ ժամանակ իջեցնել այդ աղանձավ և նրանք այնտեղ մնան այդ մթնոլորտում։ Հասկանալի է, ձեր այս հարցը արդեն իմ պատասխանը գնի շարունակությունը մի քիչ առաջ իմ ասած խոսքի, այն բանով, որ արդյոք մենք հակադրվում ենք դեղորայքներին և արդյոք բնաբուժությունը ինչ-որ ունի իր առավելությունները, բնական գործոնները հանդիսանում են հիմք մարդու առողջության և մարդու զարգացման համար։ Այսինքն այդ բնական գործոններն են, որ ինչ-որ ցածր մակարդակից կամ-ասկամաս էվոլյուցիոն բան գենտանի մատերիան, ասիկան մարդը զարգացել է, դրա համար բնական գործունները չի կարելի անտեսել բոլոր դեպքերում։ Եվ լավ բժիշկները, խիրուրգները, դրանք հաշվի են առնում
բնական գործոնները եւ վիրահատությունները նշանակում են այն օրերը, որ օրերը որ ավելի նպաստավոր են եւ օգտագործել պետքա տենց բան կա բայ իհարկե եւ դա գալի ասում է թե իրենք օրվա որ ժամին էլ հիվանդը կա վիրահատեն մեր բարակայում այո մենք օգտագործում ենք բնական գործոնները գիտեք ինչ կա այս միտքը ցակելը շատ վաղուց դեր հին Հունաստանում նկատել են որ bronchial, հատկապես bronchial astma, cam շնչախտ ունեցող անձիկ, եթե գտնում են նրանք ինչ-որ անձավում, ապա իրանց մոտ աստման թեթևանում է. Հետագայում առաջի sense աշխատանք, գիտական աշխատանք եղավ գերմանացու կողմից, գերմանացի մի բժիշկ, որը գրվի ժամանակ, գրվի վերջերում, երբ որ արդեն Բերլինը ընկնում էր, ժողովրդին բահերեն տաքստոցնոց որը աղի փորվածներում էր եւ իրանք տեսա ինքը տեսա որ բոլոր բրոնխիալ ասթմա հիվանդները դեպի լավ գնացին եւ ճունեցան համենայն դեպքում ահա ճունեցան եւ ինքը ուսումնասիրություն անցկացրեց եւ տեսա որ այո դենց է իսկ ինչն է այդ գործոնը գիտեք ինչ կա տարբեր բաներ են դպագրվում եւ ասվում բայց հիմնական պատճառը всё-таки մարդու օրգանիզմի ունակության հետ է կապված իհարկե գործում է աղի аэрозоլը իհարկե գործում է աղի էներգիան բայց հիմնականում նաև որ երբ որ անձը ումոտ կամ իմունային համակարգի հետ կորմոնալ համակարգի հետ ինչ-որ խնդիրներ իսկ այդ մարդկանց մոտ ասթմա առաջանում եւ դա կարող է առաջանալ եւ երկարատև քրոնիկ հիվանդությունների ժամանակ նրանք եթե գտնվում են անցնում են այս կուրսը հետեւյալնանում լինելով անձավում իրանք չունեն գրգռիչներ այդ պաշտպանողական համակարգը հանգստանում է ռելաքսացիա որից հետո բարսանում է վերև եւ այդ գրգռիչները կան գնում է ադապտացիա եւ դենս երբ որ մի քանի անգամ արվում է օրգանիզմը ջոկում է ավելի լավ որտեղ օրգանիզմը միշտ ընդրում է ավելի լավ վարիանտ Պեշկոսկանյան զանգուն ենք եկեք լսենք հարգելի բարեկամ խնդրեմ կարող եք ձեր հարցը տալ Ալո բարև Այո բարև ձեզ Իմ հարցը բժշկին հետևյալն է, ես ունեմ երկու երեխա, նրանք հաճախակի են հիվանդանում և ամեն անգամ բժշկի տանելուս բժշկն ասում է իրենց մոտ բրոնխիտ է, ես ինձ ասում եմ, որ կարող եմ տան մեջ դնել բաժակով սոդայաջուր, որ ամեն օր կփոփոխեմ և բրոնխները կբուժվեն, ու հաճախակի դեղեր են տալիս ամոքսացիլին կամ ամոքսիկլա, որը երեխան խմելուց երկար ժամկետ չի լավանում էլի, նորից հաճախակի հիվանդանում է։ Ուզում եմ իմանալ ինչ կարելի անել։ Հասկացա։ Երեխա բրոնխի սեղանին դնել սոդայաջուր, արդեն ինձ դուր չի գալի, ասում ես, հա։ Գիտեք ինչ կա, եթե գարջ ասեմ, ապա դուք պետքա դեմեք թոկաբան մասնագետին։ Խնդրեմ դուք կարող եք գրանցվել եւ գալ մեր մոտ ստուգման, որովհետեւ մենք ճշտենք նախ ձեր երեխաների հիվանդությունը։ Երկրորդը Այնինչ որ դուք ասացիք, որ երեխան հաճախ հիվանդանում է, դա նշանակում է, որ իրանց իմունոգորմոնալ համակարգի հետ, պաշտպանողական համակարգի հետ խնդիրներ կան։ Հավանական է, այդտեղ ձևավորվում է բրոնխիալ ասթմա, եւ դրա որպես չի զարգանա, չի դառնա իսկական քրոնիկ ծանր հիվանդություն, ապա հիմա պետք է ձեռնարկել ամեն ինչ, որպես այդ երեխան դուրս գա այդ վիճակից։ Միջոց կա այդպիսի հասկացողություն, բրոնխիալ ասթմա ունեցող երեխաները փոքր հասակում կամ ձևավորվում է բրոնխիալ ասթման։ Իրանցից մոտավորապես 30% ինքը իրան անցնում է եւ դուրս են գալիս մեզ հասակ առանց այդ հիվանդության։ Եթե դուք նպաստեք մեզ եւ մեր մոտ անցնեք այդ անձավորությունը կամ գալոխրոմակվանտովի բուժումը, ապա այդ դոկոսը գլնի 80-85, որը գտա շատ ավելի արդյունք, քան թե դեղորայք օգտագործելը։ Միջոց ասեմ, որ դեղորայք օգտագործել պետք է միայն այն դեպքում, որ աբացուցված հաստատված որ այդ օրակը պետք է գա երթման մեջ մի դող մի վնասիր այո մի վնասիր մենք էլ շանթում ունենք այդպիսի հաղորդումը գիտեք եւ հյուրը եղել եք զանգուն ենք լսում ենք ալո այո բարեցեք իմ տղան ծառայության ժամանակ 1 տարի առաջ թոքից վիրավորվել է հիմա իրա թոքի մեջ իրան չեն վիրահատել այդ բեկորը չեն հանել թոքից ուզում եմ իմանամ հետագայում երեխան խնդիրներ կունենա, թե ոչ։ Ոչ են հանել։ Հասկացա։ Ես ասեցի, թոքաբանության մեջ ինչ եմ մտնում, բայց չի շեշտեցի հատուկ, որ
այդ ձեր երեխայի ունեցածը եւ այն որտեղ որ գա վերաբուժական ինչ որ խնդիր, ապա դա զբաղվում է այսպես կոչված կրծքավանդակային վերաբուժությունը։ Բայց դու կարող ես չի ասել, եթե եւ պետք է անպայման այնտեղ բուժման համար, բայց եթե դու կակ բերեք երեխային մեր մոտ միև կնստված է, ես ձեզ ուղղությունները ցույց կտամ, բայց հաճախը նման ուրիշ բան այդ վիրավորվելը Եվան զուգահեռ ուրիշ հիվանդություն, ասենք քրոնիկ հիվանդությունը զարգանում։ Եվ այն ժամանակ թոքաբանի խնդիրը անպայման պետք է կոնսուլտացիան բուժումը, որպես այդ հիվանդությունը զսպել կամ վերացնել։ Միշտ Կոստանյան, ես ոչ թոքաբան եմ, ոչ էլ կրծքավանդակային վիրաբուժեմ, բայց ամեն դեպքում ես օրինակ ենթադրում եմ, որ եթե օրգանիզմում կա օտար մարմին, այն էլ եթե նա բավականին մեծ է եւ գտնվում է ոչ հարմար իր տեղում, դա չի կարող օրգանիզմը ուղղակի այդպես անտարբեր ձևով դիմակայել։ Երևի պետք է այդ հարցը լուծվի։ Ճիշտ եմ ասում, թե այո, դուք ճիշտ եք ասում, բայց բժշկության մեջ կա այսպիսի մի հասկացողություն, երկու չարիքներից պետք է փոքրը ընտրել։ Եթե այդ օդար մարմինը գտնում այնպիսի տեղ, որ վիրալությունը կարող է բերի մահվան, իհարկե պետք է զսպել, որովհետև եթե ընդ մնա ինքը ինկապսուլյացիա կլինի եւ դենսալ գաբրի իր համար, ասիկան պետք է դա որոշի։ Հա, ճիշտ եք ասում, իհարկե թոքա գրծքավանդակային քիրուրգը, որտեղ կարող է այդ օդար մարմինը գտնվի մեծ երակի բադի մեջ կամ աորտայի սրտի կողքը, շատ բաներ կան, դրա համար դա պետք է մասնակցի դնայի եւ ճշտի տոմոգրաֆիա անի եւ անպայման կօգնեն ձեր երեխային։ Պրիշ Կոսկանյան, մենք կրկին պետք է գնանք գովազդի, հարգելի բարեկամներ, այժմ կրկին կլինի գովազդ, դուք շարունակեք զանգահարել, ես տեսնում եմ, որ օրինակ ամեն մի հարցին պատասխանը եղավ շատ կարևոր հարց տվողի համար, որովհետև բժիշկը տվեց այն խորհուրդը, ինչ որ պետքա այդ մարդը իրոք անի։ Եկեք գնանք գովազդի։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, բժիշկ Կոսկանյան, զանգում ենք, լսում ենք ձեզ։ Բարևձե՛ք։ Բարևձե՛ս։ Ես ողջունում եմ ձեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Ես ինչի հարց ունեմ պարոն Ոսկանյանից։ Այո։ Ձեզ ամուսինս մայիս ամսից մինչև այժմ ունի թոքի խնդիր, մայիս ամսին հետազոտվել է եւ երկու գոյացություն կա աջ թոքի վրա։ Այո։ Ընդունել է 3 հատ քիմիա։ Երկրորդ քիմիայից հետո կապեն ցույց է տվել, որ որոշ ծորացել է որոշ չափով։ Այո։ Իսկ այսեմ նա ձերմում է, ունի ախորժակի վատարածում, ախորժակ ունի և ծանկանում ենք ես մեր բուժումներով, կատեների, պատասխաններով, ռենգենով, միատ գայն ձեզ այցելության, կնդունեք մեր այդ պրոբլեմով։ Շնորհակալություն հարցի համար։ Դե դուք ասացիք, Պրիշ Կոսկանյան, որ ռուսկաբանությունը այդքան էլ պուլմոնոլոգիա չի, բայց մարդը հարցնում է, կարող են այնուամենայնիվ դիմել անձամբ ձեզ, որ դուք այդ ворցը ուղղորդեք։ Ես ասացի, որ ռուսկաբանությունը առանցին ջուղ է, բայց ես դրա հետ միասին զուգահեռ ասացի, որ կարող է ինքը ունենա ռուսկ, բայց լինեն եւ ուրիշ խնդիրներ, դրա համար իհարկե կարելի է կոնսուլտացիա գալ եւ կարող է գալ կոնսուլտացիա եւ ստանալ համապատասխան խորհրդատվություններ, բայց եթե հիմնականում ռուսն է, պետք է ռուսկաբանի հսկողության դակ լինել։ Պրիշ Կոսկանյան, ես հասնում եմ խցկվեմ զանգերի արանքը, ոնց որ ասած, այ անձավաբուժությանը վերադառնում, բայց դուք այդ ընթացքում նաեւ ստեղծեցիք գալո կամերա, ինչպես դուք անվանում եք, որը գտնվում է ոչ թե անձավում, այլ ասենք շենքում, նկուղային հարգում, ես տեսել եմ, շատ գեղեցիկ ամեն ինչ սարքված է։ Եթե մենք Հայաստանում ունենք անձավաբուժարանը եւ այդպես ամբողջը բնական աղով է, ինչի՞ էր պետք ստեղծել մի հատ լրացուցիչ տեղ, որ ելի նման հարցերով հիվանդները դիմեն, իրանց օգնենք։ Անձավաբուժական կենտրոնը առաջի հիվանդները ընդունեց 1987 թիվ։ Այո։ 1990 թվականներ մենք հասկացանք, որ դա շատ արդյունավետ եւ շատ լավ տեխնոլոգիա, որը չի խանգարում
այլ բժիշկներին բուժումների իրանց շարունակելու, բայց եթե իրանք վերցնում են այդ համակարգի մեջ եւ այդ մեթոդը, ապա արդյունավետությունը ավելի բարձրանում։ Բայց կան եւ տեխնիկական խնդիրներ։ Այսինքն գտնվում է անձնավորական կենտրոնը 235 մետր գետնիդակ։ Շնել բարձրանալը հատուկ լիֆտա, լիֆտ չի, կլետ։ Եվ բադահումը որ լույս է հանգում, տեխնիկական խնդիրներ։ Եվ գորգոս տեխնասիկ, այսպես հսկող վերադասությունը ոչ բժշկական այ գորգոս տեխնազորի կողմից, սա համանված է, որ ինչ-որ մարդիկ իրանք չունեն նշնելու ներքև տեխնիկական պատճառներով, այդ թվում երեխաները մինչև 6 տարեկան, այն մարդիկ, որոնք ունեն այս կամ այն դեֆեկտներ, այսինքն ոտք չունի, տոպալը, լավ չի տեսնում, լավ չի լսում, կամ ունեն հիվանդություն, որոնք արդեն դեկոմպիսացված են, այսինքն երկրորդ, երրորդ առաջի կարգի ինվալիդները, բայց այդ մարդիկ մեղք են, իրանք պետք կարող են ստանալ այդ նույն օգնությունը։ Եվ մենք այն ժամանակ մշակեցինք Լենինգրադ, այն ժամանակ հիմա Սանկտպետերբուրգի թոգաբանական ինստիտուտի հետ միասին, ավելի ճիշտ, ավելի կոնկրետ պրոֆիլակտիկայի բաժանմունքի պրոֆեսոր Գարբենկայի հետ, մշակեցինք այդպիսի տեխնոլոգիա, որ իսկ ինչ չի կարող, չի հնարավոր չի մենք այդ աղի հանքի ստորգետնյա առողջարանի գործոնները բերենք վերև։ Այո։ Եվ տեսանք, որ որոշ բաներ մենք կարող ենք անել։ Այո։ Եվ այն ժամանակ ստեղծվեց այդ գալոկամերա առաջ անգամ, եւ նա ունեցավ իրեն ուրույն տեղը։ Դա բավականին լուրջ եւ շատ ծախսադար սարքավորում է, որտեղ պետք է լինի էկրանիզացիա դվայնոյ, պետք է լինի մոտ մի մետր շերտ այդ աղի, եվան խնդիրներ շատ են։ Մենք մշակեցինք, իսկ վերջերս, այսինքն արդեն 2000 թիվ նորից վերանայեցինք, նոր տեխնոլոգիա մշակեցինք, որը արդեն կոչվում է ոչ թե գալո թերապիա, գալո նշանակում աղ, ոչ թե կամերա նշանակում սենյակ, գալո կամերա, այսինքն աղի սենյակ։ Իսկ մենք հիմա դեղ օգտագործում ենք եւ լուսի էներգիան եւ ուրիշ բան, դրա համար կոչվում է գալո խրոմակվանտովայ թերապիա։ Դա արդյունավետ է եւ այնքանով արդյունավետ է, որ ինչպես եւ աղի ստորգետնյա առողջարանի, այսինքն անձավաբուժական կենտրոնի, այնպես էլ եւ այս բնաբուժության ընկերության անձավաբուժական, այսպես ռուկատվորնի բան ունեն բետ պատվեր, այո, ձեռնագործ ունեն բետ պատվեր, այսինքն պետությունը վստահել է, որ կարելի է այն, որոնք որ ունեն իրավունք պետության հաշվին ստանալու այդ պրոցեդուրան, ստանում են եւ վերգետնյա եւ ստորգետնյա։ Եվ հիշեցնեմ, բժիշկ Ոսկանյան, որ դուք ինքներդ մշակել էիք ասես լույսեր աղային այդպիսի դիզայնով, որը կարելի է դնել մաղճակալի կողքը, որը այդ լույսը աշխատելով։ Մի քիչ առաջ դուք ասացիք, որ այդ զանգողը եղավ, ասում են ինչ-որ բժիշկը խորհրդադրել, բանը բաժակը սոդայով դնել սենյակի։ Ասեմ, ես սիրում եմ, երբ որ ես գտնում եմ ինչ-որ գիտական հիմնավորում, օրինակ սոդայա ջրի մեջ ես հիմնավորում չեմ գտնում, բայց դուք ինքներդ եք ինձ բացատրել, որ երբ որ դուք այդ աղի մեջ տեղադրում եք լույսը, եւ հա, նա տալիս է այնպիսի վիճակ մտնոլորտին, որը ավելին ասեմ, մենք դա մեր ասենց իզաբրիկինյա հայտնագործություն մի քիչ շատ բար ուղղակի, հա, ունենք այդ լուսանփոփի հանդեպ, եւ այսօր էլ մենք արտադրում ենք մեր հիվանդների համար, շուգա մենք չենք անում, եթե ուզող գա կարող է գա մեր մոտ, բայց մենք դրանով բիզնեսի հակումներ չունենք, բայց մենք ստեղծեցինք եւս մի ուրիշ հետաքրքիր բան, որը երևի դուք չեք տեսել, եւ հրավիրում եմ ձեզ, որ դուք եք տեսնեք, մենք ստեղծեցինք սեղան, գալո խրոմո քվանտովի սեղան, որը միանգամից եւ ռեֆլեկտոթերապիա է, եւ գալո խրոմո քվանտովի թերապիա, եւ հետո միասին մասաժ, որը շատ լավ արդյունք կդարես, եւ մի քիչ առաջ ասացի, որ պետք է համակարգի մոտ դնալ։ Մենք հիվանդը ուրեմն այդ սենյակ, այդ սեղանի վրա է նախ եւ առաջ մնում, իհարկե մեր գոմես նշանակված ռոպեներ, որից հետո արվում է ռելաքսացիոն, որից հետո գնում է գալո կամերան, արդյունքը շատ ավելի ուժեղ ալնում։ Իսկ կարելի է նման սեղանի վրա, երբ որ ասեն, թե ընթրիք ես անում կամ ճաշ, աղաման չդնես, կատակ եմ անում, զանգ ունենք, լսում ենք։
Lăsăm în ziz. Alo. Alo. Asec, Hartsrik. Barev des. Aio. Ես երկար տարիներ է տարապում բրոմշալաս մայով եւ ասենք այդ սրացման պահերին կուրս եմ ընդունում, բայց ասենք նոպաների պահին չեմ իմանում, ասենք այդ պահը ինչ անեմ, որ այդ նոպայի դուրս գամ։ Հասկացա, բրոնխիալասման ես մի քիչ առաջ ասացի, որ բրոնխիալասման հիվանդություն չի, որը պետք է բուժել ու վերջացնել, ոչ քուրաղի կա, որ գդրենք անենք, ասենք էլ չկա, դա ձեր պաշտպանողական համագարքի աշխատանքի ձևն է։ Եվ երբ որ դուք սրացման մեջ եք, իհարկե պետք է անցկացվի բուժում, որպես այդ վիճակից դուրս գաք, բայց դուք պիտի մշտական լինեք հսկողության տակ և մշտական հսկեք ձեր ասթման, հսկեք դեղորայքներով, հսկեք և անպայման օգտագործեք այն աղի սենյակը կամ ստորգետնյա անձնաբուժականը, որպես ևս մի ձև սիստեմի փոխելու համար, որպես ձեր իմունային համակարգը այդքան բորբոքված չլինի։ Գրանցեք մեր հեռախոսի համարը և խնդրեմ զանգեք, եկեք կոնսուլտացիա մենք կասենք։ Իսկ հեռախոսով կամ որևէ մի խորհրդով այս կամ այն դեղորայքը խմել, որպես նոպայից դուրս գալ, սխալ է ձեր կողմից։ Սխալ է, իհարկե։ Զանգում ենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարց եմ ուզում տալ բժշկին։ Այո, իհարկե։ Ես 27 տարեկան եմ։ Հա։ Մոտավորապես 5-ից 6 տարի տխել եմ։ Հա։ Եվ թարգել եմ, քանի օր է արդեն թողել եմ ծխել եմ, ուզում իմանամ ինչ կարելի է խորհրդալ, որ լրի իմ թոքը մաքրվի, նիկոտինից մաքրվի, ասենք ինչ շնչառական վարժություններ կամ ինչ-որ, ինչ կարա ասենք։ Հասկացա ձեր հարցը։ Շնորհակալություն։ Նախ շնորհավորում եմ, որ դուք թողել եք ծխելը։ Երկրորդը չսկսեք էլ։ Ես չասեցի սկզբից, որ չնայած դոկտոր Դավիթը հարցրեց ինձ ծխախոտի վերաբերյալ, ծխախոտը հանդիսանում է շատ ուժեղ տրիգեր, գրգռիչ և ասթմաբերող և քրոնիկ օբստրուկտիվ հիվանդություն առաջացնելու։ Դրա համար ձգելը բոլոր դեպքերում շատ վտանգները իր մեջ բառնագում։ Ինչ է պետք անել թողնելուց հետո, պետք է չձգել։ Ինչպես մաքրել, ոչ մի բան մաքրել պետք չէ, դա խողովակ չի, որ մեջը ձուխանստել պետք է մաքրել։ Ինքը իրան մաքրում է, ուղղակի պետք է չձգել։ Գա արդյոք ինչ-որ վարժություն, այո գան, դուք կարող եք զանգել և գալ, հատուկ կոմպլեքս վարժություններ գան, յոգի սիստեմի հիմքի վրա դրված, որոնք բարելավում են թոքերի գարողությունը, թոքերի նարավորություններ և առողջացնում են։ Դա իհարկե կարող ենք մենք անել։ Իմ կողմից կարելի է ես խորհուրդ տամ, որտեւ ես եմ զբաղվել ծխախոտի հարցով, բավականին հարգելի բարեկամ, մի վտանգ կա ծխելը թողնելու, նյութափոխանակությունը մի քիչ փոխվում է և կարող է քաշ սկսի ավելանալ, որը շատ է վախեցնում մարդուն և ինքը ոնց որ դրդվում է, որ չէ, ինքը պետք է ծխելը շարունակի, որ չչաղանա։ Եվ այդ դեպքի համար ես ուղղակի, քանի որ դուք նոր եք թողել, ասեմ, որ ֆիզիկական ակտիվությունն էլ ձեր ավելացրեք, որոշ չափով կալորիաների ծախսը, երբ որ դուք կարգավոր եք մի քիչ ավելի շատ դարձնեք, դուք այդ պրոբլեմը չեք ունենա և էլ չեք ուզենա դրա պատճառով կրկին ծխելը սկսեք։ Եթե կարելի է երկու բար ասեմ ես։ Երկու բար, որտեվ զանգուն ենք, հա։ Հա, երկու բար։ Շատերը մտածում են, որ եթե ծխելը թողեցին, ինչ-որ մի վտանգ իրան սպառում է և ծխելը արդեն ուրեմն հետ տարդ ճանապարհ չկա։ Եթե ծխախոտը թողնել մինչև 36-40 տարեկան, ապա լրիվ թոքերի խնդիրները վերանում են, նա դառնում է առողջ մարդ։ Զանգը ընդունենք, հարգելի բարեկամ, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես արդեն 2 տարի է բրոխները բորբոքված է։ Հա, անընդհատ տենց սուր բաներ եմ ունենում, սուր հոտերից հազը սպրնում է, երկար ժամանակ հազում եմ, նոր հազը սպրվում է։ Գիտեմ էլ էտ, գրիտ եմ էլ մում սուսուս։ Հասկացա ես իր հարցը, այդքան բանով կարող եմ ասել, որ հավանականությունը, որ ձեր մոտ բրոնխիալ ասթմա է, 99% է։ Պետք է ուղղակի գնալ պուլմոնոլոգի, եկեք զանգեք մեր հեռախոսով, եկեք, մենք վերցնենք հաշվառման մեջ, բրոնխիալ ասթմայի հիվանդները բոլորը մեր մոտ ունեն հաշվառում, մենք այսօր հսկում ենք մոտ 2000 հիվանդ, որոնք իրավունք ունեն ժամանակ առ ժամանակ գալ կոնսուլտացիա ստանալ, իսկ հարգելած ժամանակ գալ
բուժում ներսանալ։ Եթե ունեն իրանք իրավունք պետության հաշմանդամ պետ բադվերով, եթե չի, ուրեմն վճարով է։ Իսկ Հոսկանյան, էլի խցկվում եմ, ոնց որ ասաց, որովհետև մենք լսեցինք մի հարց, որի մեջ հնչեց, որ նշանակում են ամոքսիցիլին եւ այլն, որը հակաբիոտիկներ են։ Այ կարող եք ասել ընդհանուր մոտեցումները, ես համոզված եմ, որ դուք չեք լինի կողմ նրան, որ մարդը ինքնուրույն վերցնի եւ աչուձախ հակաբիոտիկներ խմի այդ մրսածության ժամանակ եւ այլն։ Ինչպես լինել այդ։ Ну, նախ եւ առաջ առաջինը ես կուզեի ասել, որ երբ որ մենք ասում ենք անտիբիոտիկ, հակաբիոտիկ, պետք է հասկանալ դրա իմաստը։ Այսինքն անտիբիոտիկ կյանքի դեմ։ Եսի կյանքի դեմ, ուրեմն դա վտանգավոր բան է։ Եվ անտիբիոտիկը կամ հակաբիոտիկը, ինչպես ուզում եք ասեք, նա կարելի է օգտագործել միայն այն դեպքում, որ դեռ համոզված բժիշկը գիտի, որ այսինչ ինֆեկցիոն բորբոքում կա եւ այսինչ անտիբիոտիկը դրա վրա պետք է ազդի։ Իսկ եթե սովորական ուղղակի մրսածություն կամ ջերմությունը բացել է, որը գուցե վիրուս է, ճիշտ է, վիրուսի վրա չի ազդում։ Նախ վիրուսի վրա չի ազդում, երկրորդը կարող է վիրուսը չլինի, այ ասթմալնի։ Դրա համար անտիբիոտիկը օգտագործել կարելի է միայն ճշտելուց հետո։ Գոնե օբշի անալիզ, ընդհանուր արյան անալիզը, եթե թողերիդ կապած ռենտգեն կամ եթե ինչ որ ուրիշ օջախներ կան, ապա համապատասխան մասնագետի ուսումնասիրություն, որպես ճշտվի այդ օջախը ինչ հիվանդություն, ինչ բորբոքում է, դա կարող լինի բակտերիալ, դա կարող լինի վիրուսային, դա կարող լինի սնգային, եւ ամեն անգամ բոլոր դեպքերում բոլոր տարբերակներում տարբեր մոդեցումներ են։ Առավել եւս անգամ անտիբիոտիկ այդ հակաբիոտիկը նշանակելուց պետքա, ինչպես դուք ասացիք, համոզված լինել, որ այդ հակաբիոտիկն էլ է ճիշտ ընտրված։ Պետք է օգուտ տան։ Պետք է օգուտ տա, զանգում ենք, լսում ենք։ Այո, բարև ձեզ։ Այո, բարև ձեզ։ Ես հարց ունեմ ձեզ յուրին։ Ուրեմն տղաս 9 տարեկան է, 5 տարի առաջ իր մոտ հայտնաբերեցին քրոնիկ բրոնխիտ, օբստրուկտիվնի։ Դրանից հետո մենք 3 տարի ստորգետնյա անտավաբուժական կենտրոն իջել ենք, հաճախել ենք, բայց անցյալ տարի այդ բրոնխիտը վերածվեց ասթմայի։ Ինձ հետաքրքիր է պատճառն ինչն է, ինչը որ ճիշտ չհասկացի, որ այդպես եղավ։ Հասկացա ձեր հարցը։ Նախ ասեմ, որ այդ տարիքում քրոնիկ օբստրուկտիվ բրոնխիտ չի լինում, դա հենց սկզբից է եղել բրոնխիալ ասթմա։ Եվ երբ որ դուք պահպանել եք բոլոր այն կարգ ու կանոնը, որը պետք է բրոնխիալ ասթմայի դեպքում, այսինքն չշփվի գրգռիչների հետ, ալերգենների հետ, այնտեղ կան եւ բթավոր եւ կա սնունդի դեսակի սահմանապակումներ, եթե դրանք բոլորը արվեն, ապա այդ երեխայի մոտ չի լինի։ Իսկ եթե դուք կարծում եք, որ եթե աղեհանքի ստորգետնյա առողջարանը երեխանը չավ եւ դրան ստոինքը կարող է ուդի պամիդոր, ցիտրուսային եւ վազվզի դանը, որտեղ բոլորը ադիկալոն են ցանում եւ ծխող գա, ապա երեխան երբեք չի լավանա։ Դրա համար իմացեք, որ մեղքը ձեր մեջ է։ Մեղքը բժշկին այնքանով է, որ բժշկը չի կարողացել կամ չի այդքան բնդել հասկացնի ձեզ, որ ինչն է պատճառը, որ ձեր ասթմա, ձեր երեխայի ասթման այսպես գա։ Ես ուստեղ ուզում եմ մի բան ասեմ, ասթմա հիվանդություն չի, մի վախծեք այդ այնունից, քրոնիկ օբստրուկտիվ բրոնխիտ դա հիվանդություն է, զարգացող եւ անպայման բերում է դեկոմպենսացիա։ Եվս երկրորդ բանը, բրոնխիալ ասթման չի հանդիսանում հակածություն հղյության եւ երեխան ունենալով, բացարձակ։ Դուք ես քրոնիկ այն հարցի հետ կապված, այո, ես մի հիշեցի, եւ իսկ քրոնիկ օբստրուկտիվ բրոնխիտը հարցը դնում, արդյոք պետք է հղիանալ, պետք է երեխա բերել, պետք չի, որտեղ նա կարող է բարդություններ ստանա այն ծնդաբերության ժամանակ։ Միշկ Հոսկանյան, մի հատ հարց ունենք, շատ քիչ ժամանակ է մնացել, ես խնդրում եմ ձեզ մի քիչ արագ ձեր հարցը տակ, բժիշկն էլ արագ կպատասխանի, լսում ենք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեմը մեր երեխան 4 տարեկան է, մի տարեկան 4 ամսականում հիվանդացել է։ Հա։ Ասեցին բրոխներն է։ Հա։ Հիմա հաճախակի հիվանդանում է ու առավոտյան հազեր է ունենում, հազը չի դադարում։ Երեխայի մոտ ձևավորվում է բրոնխիալ ասթմա, պետք է զանգեք մեր հեռախոսով, պայմանավորեք եւ գալ կոնսուլտացիա, մենք կվերցնենք հաշվառման մեջ, երեխաները մինչեւ 7 տարեկան այդ աղեհանքի սենյակի բուժումը ստանում են պետության հաշվին, так что դուք օգտվեք դրանից եւ բերեք երեխային, որպես մենք ճշտենք դիագնոզը եւ հետո բուժումները նշանակենք եւ ձեզ սովորացնենք ինչպես պետք է վարվել, որպես երեխան ազատվի այդ բրոնխիալ ասթմային, որը հիմա ձևավորվում է։ Միշկ Հոսկանյան, մենք շուտով ամանոր ենք դիմավորելու եւ 15 թիվն է գալիս, որպես գլխավոր թոքաբան, ինչ կցանկանաք մեր ժողովուրդին։ Ես առաջինը որպես բժիշկ, որպես մարդ ես կցանկանայի, որպես
Nordarin dima ore caroș. Aroș și vei vorbesc Nordarin linii urahale, în tame donă, pentru că donă, donă, ai înșemna că vorbim acum tu caroș. Băi, este mi uriș hântirel ga. Mi carțe că vorbesc Nordarin ghianchi vircina. E pentru că ci ceapa zansnel, e ceapa ansnel, vor zandrabere organismă, hmelu, udelu, e van rișpanul zandraberelu, vor garoga, badjar, andisana, astmai, e urișimat, mire, schiz arnelu hamar. Dar am avut erec, mici ce avea de haves, hames, e erec, zerândanegom, șunavor, zer, calic, nordarin. Եսել հիշեմ Ժիշկոսկանյան, որ ինչպես մենք ասում ենք, լրիվ առողջ մարդ չի լինում, կան թերի հետազոտվածներ, դրա համար հետևեք, սիրելի բարեկամներ, ձեր օրգանիզմին, մենք կունենանք այստեղ միշտ լավ մասնագետներ, Ժիշկոսկանյանն էլ կգա ժամանակ առ ժամանակ, այսինքն մենք մեր կողմից մոնիտորինգը, սկողությունը ձեր առողջության նույնպես կփորձենք հաստատել, իսկ այսօր սրանով մենք ավարտենք հաղորդումը, շնորհակալություն, ստեցություն. Mi-i vandat să-i...